Իլհամ Ալիևի միջազգային խայտառակությունները բարձրանում են նոր, այլ ավելի խայտառակ մակարդակ։ BBC-ի հետ զրույցում Ալիևը հայտնվել է զավեշտալի վիճակում։ Well, let me tell you, Mr. President Aliyev, what our own BBC colleagues have seen. Թույլ տվեք, պարոն Ալիև, պատմել այն, ինչ տեսել են մեր գործընկերները։ Նրանք Ստեփանակերտում Լեռնային Ղարաբաղում էին հոկտեմբերի սկզբին։ Նրանք տեսել են, թե ինչպես են անկանոն հրթիռակոծվում բնակելի թաղամասերը, ներառյալ արտակարգ իրավիճակների ծառայությունը։ Նրանք դավորակել են անկանոն թիրախավորում։ Այդ տարածքներում ռազմական թիրախներ չեն եղել, սա պարզապես տեղեկություն չէ, սրա ականատեսը եղել է BBC-ին։ Without clear military targets. Now, this is not hearsay. This was witnessed and filmed by the BBC. I doubt this witness. Ես կասկածում եմ այդ վկայություններին, կասկածում եմ։ Նրանք այնտեղ են եղել, պարոն Ալիև։ So what they were there. Ինչ է նշանակում այնտեղ են եղել։ Դա ոչինչ չի նշանակում, դա կեղծիք է։ We had military. Ինչու է դա կեղծիք։ Ինչու է այնտեղ գտնվող ցանկացած լրագրող հաղորդում կեղծիք։ Because of the biased հակամարտության միակողմանի մոտենալու միջազգային մեդիայում Ադրբեջանի դեմ սև քարոշության պատճառով։ So you cannot be. Այսինքն դուք ոչնչում մեղավոր չեք, ամեն ինչ կեղծ է։ Միանշանակ։ There is evidence that you have used cluster munitions in civilian areas. Կանապացույցներ, որ դուք ասետային ռումբեր եք օգտագործել Ստեփանակերտի բնակելի շրջաններում, փողոցներում մեծ թվով փաստեր է հավաքել Human Rights Watch-ը, կան լուսանկարներ, տեսանյութեր, վկայություններ։ Ինչու է քաղաքացիական բնակչության շրջանում կիրառել ասետային ռումբեր, որոնք կարող են երկճշգրիտ թարվածներ հասցնել։ Մենք չենք կիրառում ասետային ռումբեր, դա եւս մեկ կեղծիք է, դա Հայաստանն է անում։ Այսինքն ամեն ինչ կեղծ է։ Why not? Իհարկե, ինչու ոչ։ Facing this fake news for decades. Ալիևն իր անհերքելի հանցանքները համառորեն հերքելու փորձերը շարունակում է։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։